19 Faye Alasan, 81 Kasim Hatkin, Jason Bosar Asines, 77 Mateogan Khachik Zakharyan, 2-րդ օգնական David Davtsyan, 4-րդ Velutsyan hasnel vani nkatmam. Khari meknarkə tervats e yev tis zamanakn e mrtsogh timeri kazmerin tsanotanal urtsumgrvel zer ekranerin idep narati glkhavor marzichner Gagik Simonyan. Arachin harvatsn ein katarum alantsuma Շտապ քայլերով մոտեցան։ Տուգանային հրապարակին փոխանցում են կենտրոն, վտանգավոր է, նաև հարվածն էլ եղավ եւ հաշիվը բացված է։ Շատ արագ կարողացավ Ալաշկերտը դառնալ գոլի հեղինակ։ Իհարկե Ալաշկերտի ֆուտբոլիստները իրենց խնդիրը շատ արագ կարողացան լուծել։ Այդտեղ ձախ եզրից հետևեց բարձր փոխանցում կենտրոն։ Տուգանային հրապարակում ֆատային հանգիստ կասեցնում է գնդակը, տեսնում եք դիրքային պայքարում։ Սրոբ Գալստյանը չի կարողանում ոչինչ անել։ Եվ ավելորդ է խոսել նաև Նեմանյա Լեմայիչի մասին։ Լեմայիչը որքան էլ ծածկ պաշտպանվել, այս անգամ արդեն ձախ եզրից։ Եսոն Ռասինես, Ռասինեսը լավ դաթար պահեց, բայց այն ինչ ցանկանում էր անել։ Մաքուր տարավ գնդակը Ռուդիկ Մկրտչյանը, եւ հիմա արդեն կարող է գրոհել։ Լավ փոխանցում է, հրաշալի հնարավորություն էր, եթե իհարկե Կասիմ Հաջին ավելի վստահ գործեր, ավելի արագ կողնորոշվեր, Արատը կարող էր վերա եւ Ալաշկերտն անցնում է արագ հակագրուի Լևանի Կուտալյա, դաթար պահեց վրացի, սպասեց մինչեւ խուրցի ձենել միանար, նորից Կուտալյա արվացում է եւ շատ գեղեցիկ գոլ կարող էր խփել։ Ռուդիկ Հակոբյանի հետ էր այս ընթացքում Գագիկ Սիմոնյանը շփվում, Մալաքյան հիմա պետք է արագ գնալ առաջ, արդեն բացվել է Ռազմիկ Հակոբյանը, թիկունքից ֆատային էլ փորձեց հասնել։ Չեվ Ռազմիկ Հակոբյանը դիրքավորվեց, արդեն Վեյմար Անգուլոն նրա դիմաց էր եւ առաջ շարժվելու քիչ տարբերակներ կային, գերազանց գրեի գոլ։ Այս հրաշալի կոմբինացիա էր եւ Ֆայե Ալասանն է հավասարեցնում հաշիվը։ Հիմա կքնապատկերը եկեք դիտենք։ Ռազմիկ Հակոբյանի դաթարը փոխանցում է կենտրոն, եւ թե ինչպես Արատի ֆուտբոլիստները ֆանտաստիկ համագործակցություն ցույց տվեցին, իսկապես շքեղ համագործակցություն էր, փակ աչքերով հասկացան միմյանց տուգանային հրապարակում եւ Ֆայե Ալասանը ստանալով Ռասում Իբեի փոխանցումը, կրենկով կատարած փոխանցումը, ասիկ ինչպիսի ճեղք է առաջացել պաշտպանությունում, ոչ միայն խապեց փոխանցում կատարելով Իբեյը, այլև այնտեղ դիրք բացեց հարձակվողի համար։ Այստեղ իհարկե Ալաշկերտի կենտրոնական պաշտպանները պետք է ավելի ուշադիր լինեին, մասնավորապես Մատեո Մուժեկը։ Արատի կազմում պատասխան գոլը հպեց 19 համարը Ֆայե Ալասանը, եւս մեկ անգամ վտանգավոր էր, Կասիմ Հաջին փորձեց անակնկալի բերել անում կենտրոնական պաշտպանը Այմեն Մահմուդը, չեր մնում, ուղակի գնդակը նվիրեին մրցակցին, հիմա գրում է Արարատը, Աջի վտանգավոր է եւ չի գցի կիսադաշտ, Ուտալիա լավ պայքարեց գնդակի համար, պահեցին գնդակը Անգուլո, եթե այնտեղ մտած ֆուտբոլիստը տարածությունից շատ վտանգավոր հարված կատարեց, Նեմամինե Կոնե, այսպիսի պայստայիններ կան։ Վտանգավոր գրող է կազմակերպել հիմա Արարատը եւ քիչ էր մնում, կասեի իրավիճակներում դեռ կարող են ավելին անել, բայց չեն անում։ Տարավ գնդակը Եսոն Ռասինեսը, փոխանցում է կատարում Կուտելյային, վերադարձնում են կենտրոն, արված եւ գնդակը, որ հենց նրանից հեռացավ դաշտի սահմաններից, ձեռքով խաղ եւ 11 մետրանոց է նշանակում մրցավարը, անմեղ իրավիճակում իրականում 11 մետրանոց բերեցի սեփական դարպասին Արարատի ֆուտբոլիստները։ Ասենք կնապատկերի նա Կուտալյան պայքարում է, շտիկունքի այս դիրքից փորձենք հասկանալ, եղել էր հպում թե ոչ, գնդակը ցատկեց եւ այո, եւ այո, ձեռքով է խաղում, սա ֆուտբոլ է, ոչ թե տալիս մրցավարը Կուտալյա, արված եւ գնդակը դարպասում է 2-1, առաջ են աստում Ալաշկերտի ֆուտբոլիստները, վերջում շատ լուրջ խոսակցություն պետք է ունենար Ալաշկերտի հետ, բայց դեռ պետք չի առաջ անցնել,
Արարատը առաջին կեսում բնավորություն ցույց տվեց, Արարատը առաջին խաղակեսում հրաշալի ֆուտբոլ ցուցադրեց, Արարատը այս պահի դրությամբ, այսպես ասեմ, առնվազն 100%-անոց գոլային պահերով չի զիջել Ալաշկերտին։ Եվ եթե այսօր անդերդոգ էր, միևնույն ժամանակ ցուցադրած խաղով ամենես Որցում է Արագան Ալաչեզրով, փոխանցում կենտրոն եւ հիմա պարզապես փրկվեց Արարատը, գրոշ արունակվում է Եդիգարյան, Այմեն Մահմուդ, չունի այլ տարբերակ, պետք է այսպես երկար փոխանցում կատարի եւ հակագրոյի անցավ Արարատը, Կարեգինյանը խախտում էր կանոնները դաշտի կենտրոնում, Աջի, ինչու արված, Մալաքյան, Զախեզրեն ուղարկում գնդակը, Խանցումն էլ եղավ կենտրոն եւ փրկվում է, հիմա փրկվեց Ալաշկերտը Նեզեսին ձախից, բացվում է Կարիլյոն, Եդիգարյանի հետ խաղաց, Եդիգարյան ռվից հարվածում է դարպասին եւ Լեմայիչը կարող ասել առաջին խաղակեսից հետո ինչ փոխվեց խաղադաշտում, բայց Ալաշկերտը այս սրությունը ցույց չի տալիս, ունեցած հերոսությունը հիշում են ֆուտբոլասերները, Խանցում բարձրից այս հարված եղավ դարպասին եւ վաղ իր հանդիպումն է անցկացնելու Նոայի հետ։ Վերջ բարեկամներ Ֆատային եւ Կուտալյան աչքի ընկան Ալաշկերտի կազմից, Ալասան Ֆայեն խփեց Արարատի գոլը եւ այսքանով ամեն ինչ ավարտված է։